13-ամյա Համլետի համար 3 շտապ օգնություն են կանչել Բաքում խաղալիս որոշել է ջուր խմել։ Խմել է ու կարճ ժամանակ անց տղայի ինքնազգացողությունը վատացել է։ Բժիշկները ցանկացել են տղային տեղափոխել հիվանդանոց, ասել են կամ ջրից է վատացել կամ արևից, թեև տղան վստահեցնում է, որ դրսում երկար ժամանակ չի մնացել։ Գլխապտույտ ունեի ու փորս սարում էր, սիրտս էլ խառնում էր հետը։ 3-4 անգամ հետ եմ տվել։ Նոր Արեշ 35 փողոցի 127 կոտորակ 3 շենքում երեխաների ինքնազգացողության վատթարացումը արդեն սովորական է։ Վստահեցնում են շուրջ 1 ամիս է իրենց ջրի եւ համը եւ որակը փոխվել է, արդյունքում բնակիչները մշտապես առողջական խնդիրներ են ունենում։ Խմեք, տեսեք, եթե սա խմելու պիտանի ջուրա ու մեր երեխաները սա խմում են, խնդիր չկա, մենք ջրմուղից ոչ մի բողոք չեն կանի, բայց ոչ ջրի գումար եմ ուտելու, ես ինքս բազմազավակ մայրեմ չեմ ուտելու ոչ մի գումար, որտեվ սա խմելու ջուր չի, որի մեր երեխեքը խմեն։ Անգամ սուրճը որեփում ենք, խմենք ազիջա, չի խմվում, ենքան վատ ջուր ա։ 3 4 օրը բացել եմ կրանտը, կանաչավուն դեղնավուն ինչ որ բանա դուրս գալիս։ Ջուրը խմելու համար պիտանի չէ, վստահեցնում են բնակիչները, ապացույցն էլ ունեն։ Այս երկու բաժակներում նույն ծորակից վերցված ջուրն է։ Պարզապես խամրած գույն ունեցող ջուրը անցկացրել են զտիչով, վերցրել այն, ինչը չի զտվել։ Հա 3 գիշեր վերցրել են ֆիլտրից այս ջուրը։ Ու սա եթե այսինքն եթե մենք ֆիլտր չունենանք, այս ջուրը իմ երեխան պետք է խմեր։ Մտահոգությունը հասցրել են Վիոլա ջրին, եկել են ստուգել ջուրը ու վստահեցրել, թե այն նորմալ խմելու ջուր է։ Ջուրը բացում են, մի քանի ժամ գնում ա, նոր վերցնում, տանում են փորձաքննության։ Չգիտես, քաղցրա, չգիտես, լպրծուն, անհամ ջուր ա։ Մի խոսքով չի խմվում այդ ջուրը։ Վիոլայի լաբորատոր փորձաքննությունը չեն հավատում, ասում են, եթե նորմալ ջուր լիներ, իրենք լրացուցիչ գումար չէին ծախսի ու ջուրը խանութից չէին գնի։ Պահանջում են վերականգնել նախքին ջրի համային եւ որակական հատկանիշները, հակառակ դեպքում ջրի վարձը չեն վճարելու, նույնիսկ եթե իրենց դատի տան։ Ավել ջուր են գնել արդեն խանութներից։ Ինչի համար պիտի ջրի գումար վճարենք, եթե երեխայի մոտ էլ աղիքային ինֆեկցիա է արդեն։ Վիոլա ջուրը մեր հեռախոսազանգերին այդպես էլ չպատասխանեց։ Հարցը պարզաբանել այսօր չհաջողվեց։ Գրավոր հարցումն արդեն ուղարկված է, պատասխանը ստանալու դեպքում կբարձրաձայնենք։ Աննա Գրիգորյան, Նարեկ Եղիազարյան, Գառնիկ Նահապետյան, այսօր։